Թեև մեր պատգամավորների մի մասը հիմա գտնվում է Սյունիքի մարզում, բայց առաջարկություն ունենք ազգային ժողովի ղեկավարությանը հնարավորություն ընձեռել, հրավիրել նաև զինված ուժերի ղեկավար կազմի կամ իրավասու անձանց պատգամավորների հետ քննարկում իրականացնելու օրվա ընթացքում, հասկանալու իրավիճակը և նաև ինչու՞ չէ պարլամենտի անելիքների մասով, եթե հնարավոր համարում եք… Ճշգրիտող հարց, պարոն Մինասյան, նկատի ունեք փակ թե բաց, եթե բաց այսօր կարողացան… Չէ, ես կարծում եմ ձևաչափը կարևոր չի, թեկուզ փակ, բայց ըստ էության հասկանալու իրավիճակը և… Չէ, ինչու եմ ասում փակ թե բաց, որովհետև եթե բաց… Այսօր կառավարության հետ հասկանում կա ամբողջ ղեկավարությունը այստեղ է լինելու։ Եթե փակ, ես պատրաստ եմ խոսել համապատասխան գերատեսչությունների հետ և… Այո, առաջարկություն… Լավ, աշխատանքային կարգով ես և դուք քննարկենք։ Շատ բարի։